Albert Tura Katarum Bernerita Gapokhum Moskva e Yerevan Karjamana Kahatvatsum Matchli Generov Erkhos 8915 161 55 55. Ընդմիջում է, ի՞նչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կարակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Սվեցիկ ջան, այսօր գործից հետո Մխոյանստանը հավաքվում ենք։ Ինչի՞ ես, Սվեցուշ, այն կանչի Միրիամ։ Բա որ ուրիշտեղ կանչեի չէր գա։ Մխրը։ Էս բարև բան չկա զորի։ Բրամին կրուզի տարամ, սրտիս չնստատ։ Գիտես, մտքովս մի լավ բան անցավ։ Մերը կնանիկ, մենք մի քիլոկ բաներ ասանք, իրանց էլ պետք է լսանք։ Ջան, ախպեր ջան։ Ինչ լավ է, որ ամեն ինչ լավ է վերջանում։ Թեթևա ցար։ Դե բա ինչ, շունգել ընկերս է հիմա։ Այն վրեժներ եկ էսօր, հրավիրատոմս տվեց, հրավիրում էր իր հարսանիքին, տենց էլ գրել էր, հրավիրում եմ քավորին ու քավոր կնոջը իմ հարսանիքին, յանի մենք ենք էլի քավոր քավոր կինը։ Ոնց թե, վրեժը ամուսնանում է։ Տոլետ, կարևոր չի, հլը տես այդ պարազիտը ինչ քայլ արել, դու հասկանում ես։ Ոյ Վրամջան, այդ հնարավոր բան չի, ես այսօր խանութում վրեժի մորը տեսա, խոսացինք, ինքը այդ մասին ոչ մի բան չասեց, հլը ընդհակառակը դժգոհում էր, որ վրեժը չի ամուսնանում։ Ոնց լուրջ ես ասում։ Հա, հորը ունեմ այդ ուղտ ինձ ֆրսրել, հա։ Այսինքն ոչ թե ֆրսրել, ուզեցել ստուգի, թե ես ուզում եմ դառնամ իրաքավորը, թե չէ նոր գնա աղջիկ ճարի որ փսակվի։ Ոայ ես դրա արա, հլը տես ես դրան ինչ օրն եմ գցելու։ Բան մի արա էլի Վրամ ջան, մեղ կա։ Դո չէ, բան չեմ անելու, ուղղակի գնամ կասեմ Վրեժ ջան, ես համաձայն եմ դառնամ քո քավորը, տենամ հլը ինչ անելու։ Ավեր, մի ամսից հարսանի կտա, հա։ Հա, ուրախ եմ, շնորհավորում եմ, բա քավոր ճարիր։ Չէ։ Այդտեղ գիտդ մի կախի, ուրախ բան եմ քեզ ասելու, ես համաձայն եմ դառնալու քո քավորը։ Հա, դու բայ արգե այդտեղ։ Բայ արեմ շատ ջան ջան, կյանքիդ մերը բայց մենակ մի խնդրանք, խնդրում չմերժես։ Խնդրանքը որն է, հրամայի ծավը տանեմ։ Ուրեմն հենց հիմա գնում ենք, մի հատ թանգանոց նվեր ենք առնում նշանածիդ համար ու գնում ենք իրատենանք։ Վերջ-վերջու քավոր դեմ, չէ՞ այդտեղ։ Հիմա պարոն Հարաշատյան։ Հա, հենց հիմա արա։ Բայց հիմա ինքը, բայց կստեղ չէ պարոն Հարաշատյան ջան, քաղաքում չի։ Բա որտեղ այդտեղ։ Գյուղ։ Դե մենք էլ գյուղ կգնանք։ Հարավշատյան ջան, հիմա շատ ուշ է, մինչև ասնենք ընդեղ ես իմ երբ կլնի։ Այդտեղ դու հիմա բեկալ հերապուսը զանգի, թող չքնեն, ասա գալիս ենք, բեկալ զանգի այդտեղ։ Արագացու, իհե, շփոթվել արա, անուն ինչ այդտեղ։ Անունը։ Հա։ Նոնա։ Նոնա, որը ինչ էլ հազվագյուտ անունա, նոնա, շատ սիրուն լավ անունա, չի վերցնում։ Չէ, պարոն Հարավշատյան։ Հլը համար ասա իմով զանգեմ, դա բայլը։ Պարոն Արշատյան, ինքը բաբշե անծանոթ համարները չի պատասխանում, է։ Արա, իրա քավորի համարն է, ո՞նց կարա անծանոթը լինի ու չպատասխանի։ Դավայ, դավայ։ Հա, բայց ինքը հո չգիտի, որ դուք մեր քավորն եք, պարոն Արշատյան։ Ախպեր, տան համարը չգիտես, տան համարով զանգի։ Չէ, չգիտեմ, պարոն Արշատյան ջան։ Լավ չի արա, շատ վատ է։ Դա, ի՞նչ անենք, բա։ Պարոն Արշատյան,
Ասում եմ կլինի վաղը առավոտը գնանք էլի։ Դե գիտեք գյուղում են ապրում, այնտեղ գյուղում շուտ են քնում բան էլի, մի տեսակ անհարմար է։ Վրեժ, ես չեմ հասկանում։ Ինքը գյուղում ապրում։ Չէ, ինքը քաղաքում է ապրում, ուղղակի տնեցիք են գյուղում ապրում, տենց մեկ-մեկ գնում է մոտները գալիս է էլի։ Արա դե որ հասանք գյուղ, այնտեղ քնած մարդ չեք թողի։ Հետ դավայ։ Ախ, պարոն Արշավյան, ճիշտ ասած հերը հիվանդ մարդ է, որ գնանք անհանգստացնենք էլի։ Վրեժ, վաղը առավոտ գնում ենք իրանց տուն։ Կակրաս, վաղը առավոտը ստեղ լինի, կգնանք իրար հետ ցավը տանը։ Այս աղջիկը կապված է, տղեն մտնում է այդ շենք, որտեղ աղջիկն է էլի։ Դեմը մի քանի հատ զենքով վատեր են դուրս գալիս, սրանց փռում է գետնին։ Հետո ուրիշ տեղից են վատեր դուրս գալիս, սրանց էլ է փռում գետնին։ Հասնում այն սենյակ, որտեղ աղջիկն է։ Մտնում է ներս, այս աղջիկը հենց տղուն տենում է, սկսում է լացել։ Տղեն վազելով գնում է բերանից սկոճը պոկում ու այս աղջիկը ասում է, որ իր աթոռին բոմբ կա։ Տղեն ստեղը լարվում է ու այդ բոմբի պայթելուն մնացել է ընդամենը 10 վայրկյան անջատում։ Մխո ջան, դու երբ ես գալու։ Հատի շփվեք, եսա գգամ էլի։ Ես արդեն երրորդ կենան եմ լսում, խնդրում եմ մի քիչ շուտ արի էլի։ Լոմիկը թարմական ժագտի, իսեկը։ Խնդրում եմ, մենակ շուտ։ Ուստեղ գտնում այդ բոմբա անջատելու լարերը, հենց որ մնացել այդ վերջի վարկյանի պոտի պայթի անջատումը։ Ախր դու չես տեսնում, որ ինձ ընդհանրապես չի հետաքրքրում քո պատմածը։ Բադո ինչ կինոներ ես սիրում։ Ինձ թվում է այսօրվանից ես էլ ոչ մի կինո չեմ սիրում։ Կարող է Ժիզնեն ես սիրում։ Ես քեզ ասում եմ, չէ՞ որ այդ ուխտը ընտրած աղջիկ չունի։ Նոր 1000 ձեպի համոզեցի, ասի, վրեժ, արի գնանք այդ աղջկա տուն, ծանոթանանք, չտարավ։ 1000 մահանա բռնես, որ չտանի։ Ես քո։ Հա, վրեժից սպասելի է։ Սպասելի է, չէ՞։ Ուրեմն ես վաղը դրա մեջ կնենց եմ ջարդելու, անենց եմ ջարդելու։ Վաղը իբր գնալու ենք այդ ընտրած աղջկա տուն։ Հիմա գիտես, չէ՞, ընկած աղջիկ եմ անցալի։ Ես պատկերացնում եմ վաղը, ինչքան եմ խնդալու։ Հիմիկ բարից եմ ծում խնդալ։ Լավ է, մկո, Արուշատյանին հազի վամոզեցի, որ չգնանք այդ աղջիկը հետևից։ Հա, հիմա այս ժամին որտե՞ղ ես նոնաճարելու այ փոնչի։ Պապե, չգիտեմ։ Մկո ջան, ասում եմ, արի մի հատ գլուխ գլխի տանք, նրանք ինչ են կանում էլի ախպերս։ Ապա այսօր չի լինի։ Չեն կարա թողենք մնա վաղը։ Չէ մկո, Արուշատյանը վաղը առավոտը պետք է աղջկան տեյնա, հասկանում ես։ Ախրի ժամին ես քեզ որտե՞ղ աղջիկ չանեմ, որ անունը նոնա լինի։ Արի նոնա կարևոր չի մկո, կարևորը այդ աղջիկը լինի։ Հա, ասեք թե եղավ, վաղը չեմ ես սրա ամուսնանալու ես։ Եսի։ Այդտենում ես ապեր, կարող է լինի ու սրտովը չլինի, ճիշտ է։ Մկո, այդ կարևոր չի ախպերս։ Ես Արուշատյանին կասեմ, մենք կռվել ենք, բան ենք արել, տենց պրծստանք կգնա։ Հա, դա լավ ճիշտ principle։ Մկո, լսի լախպես, կարող եմ հա դու քո շրջապատմի չհիշես էլի, տենց դասարանց հիա բանա, մի խոսքով մի հատ ծանոթ աղջիկ կլինի, որ մի օրով ընկերուհիս լինի ախպերս։ Դաժե փող կարաս առաջարկես մկո։ Հա, այսօր զանգեմ ճիշտ եմ ապը։ Դավա էլի ախպերս։ Աղջիկը մահճակալին պառկածա, տղեն մտնում է այդ սենյակ, ուտենում է մահճակալին, շոյում է աղջիկա դեմքը ու… Վայ Մխո ջան, ինչ լավ է եկար, թե չէ տղեն արդեն մտել էր սենյակ։ Սիշլև ու միքտը։ Մխո ջան, իմ հետ կապված ինչ կար, խոսանք ես շուտ գնամ էլի, հոգնած եմ։ Մենք պետք է խոսանք այն մասին, թե ոնց անենք, որ այս օբյեկտը վարձակալենք, աշխատացնենք։ Հլը նայեր ինչ օբյեկտը։ Լուրջ, դու դրա համար էիր ասում խոսենք։ Հիմա ես ուրիշ ոչ մի բանի մասին չեմ կարող խոսեմ, Սվեցուխը, ուշքու միտքս էսա։ Դու էլ էր տուն, ունի կարից հան սիրտը շայիս։ Սվեցուխը ջան, մենք պետք է այս օբյեկտը վեգալենք, աշխատացնենք, բալա։ Հենց այսօրվանից իմանում ես ով են տերերը, ով չեն, ինչ է, ոնց է, ինչ կուրսի ես բերում, իրավ։
Լավ, Մխա ջան։ Չես կարա, հա։ Ախր Արուսիկ ջան ինձ կարևոր պահ էր։ Իսկ տենց ընկերուի չունես, որ կհամաձայնվի։ Լավ, ինչ ասեմ, դե բարի քշիր Արուսիկ ջան, հա։ Ապեմ ծանոթները վերջացամ, սյո։ Մեկում հատ ընկերների ձանգել, կարողա կարանան ինձ օգնեն, էլի։ Ապա դե արա հիշեցի։ Մի հատ աղջիկ ենք հաստատ կհամաձայնվի։ Հա, լավ նա մկո։ Հա դե ի՞նչ կապ ունի լավնա լավը չի։ Կարևորը վաղը առաջացնա տենը այդ գլխացավանքից պրծան ենք ապա։ Դե զանգի շուտ արա մկո։ Ապա։ Հա։ Պրոստա դու սնկացա։ Շատ ու սնկացա։ Տենըս թեթև էլի։ Այ մկո ջան, մի հատ ուրիշ աղջիկ չկար որ դե դու սնկացին նշեցիր։ Ապա դե ինչ անեմ, ժամանակ այնքան քիչ է որ այ որ վաղը գնալու չլինեիք, մի հատ լավին կճարենք։ Ձև չկա թե չէ։ Չէ, զանգի, զանգի, որ վաղը չգնա կարոշացանը ձեռը չեմ բրծնի։ Պշտուն ջան, ապա այսօր մոտներս չկա կլինի, մի բան անենք վաղը տանք։ Գագո երեք ո՞նց ենք պայմանավորվել։ Երեք չասեցի, կգաս այսօր կտամ։ Հա, ասեցինք, ապեր։ Պրոստա Արևշատյանին գիտես էլի, միջի փող է սպոկում, կես մարդ է ստարնում։ Ապեր, սիրունը չի էլի, ես անընդհատ ձեզ հիշացնեմ։ Վաղը երբ է լինի, անպայման կզանգեք, եղավ Գագո։ Հարց չկա Ջիկե ջան, դու սկի մեն զանգի, մենք կզանգենք, ապեր։ Հա ի՞նչ անենք, ապեր։ Հենց այդ մտածելակերպն է, որ մեզ խանգարում է, Գագ։ Մեզ թվում է, թե բոլորը մեզ պարտք են, բոլորը մեր համար պարտական են։ Դրա համար էլ մեր մեկը երկու չի դառնում, ապեր։ Լավ, երիք հա, փիլիսոփա ես։ Մտածի վաղը 50,000 ո՞նց ենք ճարելու։ Ապեր, կասես ու դուրս կդրսում խոսանք էլի։ Ինչի՞։ Դե ամոթ է ժամին հուներ չեն մտնում ուշը։ Դու արա ախպեր տունը մենակ ա մնում։ Ջան, մենք եկանք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարելի՞ է նաց մտնել։ Եկեք։ Սա քաղցավենիկա էս է քնքրում։ Շատ շնորհքով տղայ ամեն բրեժը։ Սուզի ջան, կարևորը սիտուացիան արդեն պարզ է, վաղը մեր ախպերը իր շեֆի հետ կծանոթացնի ու այդքան է։ Ալյո։ Ով է, հա, դե մնացածներն արդեն վրեժի հետ կպայմանավորվեք, ինչ պիտի խոսակ, ինչ պիտի անեք, ինձ թվում է, այդ խնդիր չկա։ Օքեյ։ Հա, մեկ էլ քո անունը Նոնայ է։ Բայց ինչի նոնա որ։ Դե հիմա մեր աղբոր մտքով այդ բանը է տանցը։ Տենց ասեք։ Հա, մեկ էլ որ վաղը գան, աշխատի հետը մի քիչ այն շփվես, ասենք ո՞նց ընկերոջդ հետ կշփվեիր էլի, այ տենց։ Բայց հաստատ ինձ շփվեմ ոնց որ ընկերոջս հետ կշփվեի։ Ասենք ո՞նց կշփվեիր քո ընկերոջ հետ կամ առասարակ ո՞նց է շփվում քո ընկերոջ հետ, այ տենց էլի։ Ոնց որ այդ մասը դուրը տեկավ, հա։ Չէ, դե լավ, դե հո այդ բանով չասեցինք, ուղղակի որ խամություն չանես, էլի։ Լսի, ասա ինքը խամություն չանի։ Լավ, այդ էլ է պարզ։ Իսկ այդ գործի համար ինչքան կուզես։ Դե $200։ Չէ, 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 ղավ, շատ թանկ ես ասում, մի քիչ չի բարի շենք։ Դե հիմա այդ է։ Իսկ ասենք աշնանային զերջեր չկա սկիտկայաբանը։ Դե որ էտ ասում եմ, արդեն սկիտկով եմ ասում։ Հա։ Եսի։ Ապեր, դու ընգել ես քո փորած փոսը, ուրիշ տարբերակ չկա։ Պեր։ Կարող արև Շատյանը ջոգիլա։ Ես ինչա։
Քո մտքերն այն չէ։ Աննորմալ է։ Ջնջեցի։ Ընդայն որ իմա վիճ չի եկալի, որ իրա մտքերն է։ Մախո։ Մախո։ Ձենդ ի՞նչ է։ Ձենդ ի՞նչ է։ Լսին չես գոռում։ Ինչի՞ չեմ գոռում։ Ում եմ գոռում։ Ինձ չի հետաքրքրում ում, ինձ հետաքրքրում է ինչի։ Ինձ էլ ինչին չի հետաքրքրում, ինձ էլ ումն է հետաքրքրում։ Մխո։ Ոինչան հասկացող։ Մխոն տունը չի։ Հա բատանը չի աղջիկ ջան, տենց ասա։ Բա ուրա։ Լսի հերիք չի առավոտ եկել այս ուրիշի տուն, մի հատ էլ գոռում ես։ Լիկա դու հլը երկար ես այս տանը մնալու։ Քո ի՞նչ գործնա։ Չէ դես, քո համար եմ մտածում։ Ասում եմ դե ոնց որ ամուսնանայիր լավ կլներ, գիտես։ Բայց որ իմ հետ ամուսնանայիր ավելի լավ կլներ։ Լսի, որ աշխարի երեսին էլ տղամարդ չլինի, ես քո հետ չէի ամուսնանա։ Այ էտի խապեցիր։ Որ աշխարի երեսին տղա չլներ, դու իմ կողքից տեղ չէիր գնա։ Բեթեկուս վախից։ Բայց ասպե լավ էլ սիրունացել ես այդպես։ Լսի, ես ավելի լավ եմ քո կողքը չկանգնեմ։ Ինչի՞։ Ինձ սանընդհատ թվում է, որ ուզում ես ինձ պատչես։ Ոյ, փաստորեն զգացվում է։ Հայտարակ եղան, գիտես։ Այո։ Մխո ջան, ես եմ։ Սպես ինչ ես ես։ Չես ես, ով ես ես ասմ եմ։ Վեղո դու ես։ Չի վղոյ ձել ես ենցա։ Չի, սպես ինչ ես ես, լավ ջոգի։ Դու մեր վզգոյի մեծ աներզակն ես։ Մխո, ես այդ ռեստորանային համալիրի տիրոջ հետ խոսացել եմ։ Արա դի թուղի քնենք էլի արա։ Չեն թողում, գիտես քնեն։ Արա ու բար լսով խանում գրգում են գործի։ Չեր մաչապես էլ ինչքան տակասի հասցրի մինչև ուտ էլի չպրգեց։ Ուջուր վաղտել տենց անում դպրոցին գրգում։ Հետո զորով ինստիտուտ էին գրգում, համ էլ գործի։ Ուշ ես հակնում։ Լավ, դու էլ թեման մի փոխի է։ Արի մի հատ լնստի դենամ համոզել ես թե չէ։ Դե գնացի ասացի, որ մենք վարձակալության համար տարածք ենք փնտրում ու որ ձեր ռեստորանը մենք շատ հավանել ենք։ Այդ վերջինը իզուր ես ասի։ Ինչի՞։ Որդև այդ հավանել ենք ասելով, Քստիկյան դու գինը բարձրացրել ես էլի ռեստորանի։ Հա, բայց ինքը չի էլ համաձայնվել որ տա։ Սենց էիր գնացել։ Հա։ Մի հատ մինի յուպկա չունես տունը։ Արկցի տուն էլի պետք կգա։ Ասեց արդեն վարձակալել են, ձեզ ո՞նց տամ։ Ինքը իմացա, որ էդի մխոյն է պետք։ Իմացա, բայց էլի բան չփոխվեց։ Իսկ իմացա, որ մխոն Հարև Շեյզյանի տղին է։ Հա, պապայի դել ճանաչում էր, բայց էլի բան չփոխվեց։ Իսկ իմացա, որ չնայած ուրա տեսնեքի անունը բան չփոխի, էդի արդեն շատ լուրջ է։ Բայց սյուտեգի դու պետի համոզեիր եմ իսը վիեցիք։ Մխո ջան, հավատա, որ փորձել եմ։ Լավ է, տրամադրությունը սնգավ լավ։ Հազիվ ընգել էի տեմպի մեջ արագ-արագ աշխատում էի, ես ինչել եմ։ Մի ոս պետի աշխատեմ արագ։ Պարոն Արուշեցյան, ես ձեր տան նկղում, որ մի հատ հին խոհանոցի կահույք կա է։ Հա։ Այդ ձեզ պետք է։ Այդ դրա եթե հինա իմ ինչին ա պետք։ Կարանք վերցնենք։ Բասի, որի հետ ես է։ Ես տունը, որ սարքում ենք, դրա նկուղում են է։ Արա նկուղի կահույքի եթե ես, հա իհարկե պետք ա։ Բայց կարամ ձեզ էժանով տամ։ Ինչքանով պարոն Արշավյան։ 135,000 դրամ, այն էլ որ դուք եք ասում դրա համար եմ այդքան էժան տալի։ Հարց չկա։
չմոռանաս Արաբշատյանը հարցնի, ինչքան ժամանակ իրար ճանաչում եք, ասես 5 ամիս է, ու ասես մենք էսինք անցման ընթացքում այնքան հասցրեցինք, որ իրար սիրենք, որ էլ չենք դիմանում, շտապում ենք, ուզում ենք ամուսնանանք, լավ։ Կյանքում չէի պատկերացնի, որ քնման տղու մասին կարամ տընց բաներ ասեմ։ Յա, էստեղ ես բղո ջան, ես էլ սաղ տնով ընկած քեզ եմ ման գալիս, հա բեր, չկա էլ։ Դե արտահայտվի հա բեր։ Ինձ թվում է դու արդեն հասկացար։ Հա բեր, բայց գիտես ես ինչի համար եմ եկել։ Իսկի չեմ էլ ուզում իմանեմ, հմբո։ Հա բեր, ասում եմ իմ աշխատավարձը մի քիչ օթերով կհանես։ Արա էսը քեզ կանեմ օթերով։ Ինչի՞ ապեր, ես վատ եմ աշխատում։ Հլասա։ Չէ, մենակ անկեղծ։ Արա հմբո, ես ախ եմ անում ամենուր։ Միա չեպիանես, հանեմ լորդ եմ դուս, դու ասում ես եփա գալու նոր տարին։ Է հայել հանել ես էլի։ Հավեսը չանեցիր։ Արա գնա էլի ախպենիա գնա ինչ կնի։ Ապեր, ախպերական աշխատավարձը թրծրու էլի մի քիչ։ Համել որ թրծնես։ Արդեն ընկերուի ավելի հեշտ կունեն, ավելի։ Մենակ մի տարբերակ կա, որ աշխատավարձդ բարձրացնեմ։ Դավայ։ Ուրեմն մի հատ օբյեկտ կա, եթե դու այդ օբյեկտի դիրոջ հետ կարենաս խոսես, ու նենց անես, որ դա ինձ օբյեկտը, որ ես աշխատցնեմ, այդ վաղտ կբարձրացնեմ աշխատավարձդ։ Է հա ինչի՞ չեմ կարևոր։ Արա երանի քեզ լուր եմս։ Երանի սաղ կարենային կունըման թեթև յաբրեին, այդ մի խասիաթը դա գիտես, որ սիրում եմ, թե չէ մնացածը սաղ երշիկի մածերյալը։ Հերո, ես ակամանը կաղցր կանես, չզգու շասնեմ սանից հետո, դավայ։ Հավ, Հերո ջան։ Ահա։ Բարձրացեք։ Դու հազար բարի։ Պարոն Արաբշատյան ինքը նոնանա, նոնա ջան, ինքն էլ մեր քաղուրնա։ Շատ հաճելի է։ Նմանապես, լսեք։ Նստեք նոնա ջան, լսեք։ Այ։ Հա։ Ես ասում եք։ Ես ոնց էլ իրար գտել եք արա։ Շուտվանից եք իրար հետ ծանոթ։ Արդեն 5 ամիս է։ Իրար ենք հանենք սիրում, ուզում ենք շուտ ամուսնանանք։ Դո ճիշտ էլ անում եք։ Ինչ կան հնարավորը շուտ ամուսնացեք։ Ինձից է ինչ հասնում է, ես ենք անեմ։ Դաժե եթե ուզում եք իմանակ, մի քիչ արագացնեք ավել լավ կլի։ Ես համաձայն եմ։ Բադու վրեշ։ Ես դե պարոն Արաբշատյան, ճիշտ ասած դիմացելիքը գործեր կա, էլի կարողա չհասցնենք։ Ծանք ոնց որ։ Հավատաց։ Հա ոնց որ։ Մենակ թե չասես, որ հիմա է պետքա քո կինը ձևանա։ Չէ, այդ էլ մնացել։ Թե չէ, այս անգամ հաստատ 200 դոլարով չէր պրծնելու։ Ես կաննել է հետիկ։ Ես վաղ Արաբշատյանին կասեմ, որ մենք իրարից կռվել ենք, իրարից բաժանվել ենք, ամուսնանալ, մամուսնանալ չկա, կպրծնեք եթե։ Դժվար է պրծնես, սապեր։ Դանեք մածիրալը բերել եմ, ինչ եք դա տարգի։ Հշտուն ջան, ապեր այսօր միատ թույն խոհանոցի կահույք ենք գոտան համար առել։ Պետի կտանենք ապեր, ոնց որ բրա դիրեք ամիս տանվարցից դուրս կգա էլի։ Դուք եք որոշում։ Ձեզով ասեք կահույք արդեք։ Ջեկել ջան, դե ոնց որ Արաբշատյանից չկարացանք փող վերցնենք, փողի ձևով կահույք վերցինք էլի։ Գագիկ ջան, ից կահույք պետք չի։ Ես ձեզ ասել եմ տանվարցը կահույքով փակեք, հա։ Հշտուն ջան, բայց արդեն առել ենք, էլի ապեր։ Առել եք, բարով այել եք։ Ինձ այդ կահույքը պետք չի, իջեք այդ ապրանքը դատարկեք, շուտ արեք, որ գնամ։ Արագացրեք։ Թող արա, ես տեսա գիտեի, որ չի համաձայն ապեր։ Կմտնենք Արաբշատյանին, կասենք պետք չի, հիմա ի՞նչ անենք։
Պարոն Արաշեցյան, մենք փոշմանել ենք, էլ չենք ուզում այդ կահույքը։ Դուք եք փոշմանել այդ տղա, ո՞ւ ես չեմ փոշմանել։ Այն ինչի համար որ ուզում ենք, էլ պետք չի։ Լսի գագաս, ես արդեն հաշվապահին ասել եմ, որ 150,000 ձեր աշխատավարձից պահին։ Ամոչի իմ ասեմ, չէ, մի պահին։ Էն էլ մարդա, չէ՞ք ասի, ինձ անիմաստ տեղ աշխատացնում ես, պարոն Արևշատյան։ Իա։ 150,000 Հավա ինչքան։ 130,000 եք ասա։ Արա դե 20,000 ես գում, 20,000 են գում, ամոչի արա։ Դրել եք մելեշնիկություն եք անում արա։ Ես կարող եմ ձեր ռեստորանի տիրոջ հետ խոսել։ Պայմանավորված եք։ Եսի։ Դժվար։ Ինչ փոք անցեմ։ Ասեք համբարձումն է եկել։ Լավ։ Ասեցիք համբարձումնա, ասեց թող գա։ Այո։ Ոի քորը։ Սորեսի շթարսորը ամեն ինչ հաջողվում է։ Իսկ կարողա ինքը գիտի թե ուրիշ համբարձումա։ Ինքը համբարձումա ունով ընկեր ունի։ Չեմ կարծում։ Եկեք։ Իսկ ինչ ձերի մարդա, ընդհանուր առմամբ դայնա։ Շփվեք կտեսեք։ Մա գիտաս ինչ կուտայի։ Սևանի ստերվա։ Զորիցս ծերվա չի, ստերլեցա։ Երկուսդ էլ այդ ստերլեցը կբերակ։ Ում բերածը համով եղավ, $500 փող եմ տալի դրան։ Սիրունքը ձևավորես բանկանս էլ։ Էլի սրանամաս սիրունքը զարդար էր ժանի։ Հեղավ ապեր։ Նայի կրիսություն չանես ժանի։ Դե կեր հոպարդ ժան, կեր տսումնա լավը։